Բարի երեկո, բարի ուշ երեկո, ես մի քիչ ուշացա, ներողություն եմ խնդրում, պարզապես ամեն անգամ ուղիղ եթերի պատրաստվելը բավականին բարդ գործ է ու ես պատասխանատվությամբ եմ դրան վերաբերում, այդպես։ Այսօր մենք հետաքրքիր հյուր ունենք շատ, ձեզ հետ միասին, նախ մարդ է, ում ես շատ կարոտել եմ, ազդմորեն, անկեղծորեն, հեռավորությունը իր վատ ծառայությունը միշտ մատուցում է և կարողանում է այնպես անել, որ մենք մանավանդ երբ չկան թռիչքներ ու չկա հնարավորություն հասնելու հարազատ ու սիրելի մարդկաց, իհարկե հեռավորությունը շատ դաժան բան է դառնում։ Ես այսօր հրավիրել եմ իմ շատ սիրելի ընկերոջը, իմ կոլեգային, որը չնայած իր երիտասարդ տարիքին լավ օրինակ է ծառայում ու ես նրանից շատ բաներ եմ սովորել ժամանակին, նաև կբացահայտենք այսօր մի քանի գաղտնիք։ Մհեր Բաղդասարյանը, որը կարողանում է այնպես անել, որպեսզի մարդիկ տան հարցեր, որպեսզի հանդիսատեսը խառնվի իրար, որպեսզի ձեզ համար սովոր հանրահայտ դեմքերը լրիվ ուրիշ ձևով ներկայանան, ու ես չգիտեմ ինչպես է նա կարողանում այնպես անել, որ տասուր հարց, բայց չնեղացնի։ Այ մենք այսօր կխոսենք Մհերի հետ այդ ամեն ինչի մասին։ Շնորհակալ եմ։ Ես այսօր շոկոլադային տրամադրությամբ եմ, եթե նկատում եք, փորձել եմ շոկոլադապատ լինել։ Եվ երկու օրվա բացակայությունից անկեղծ շատ կարոտել էի ձեզ, ու նաև ուրախացա, որ այսօր Սարուն է ուղիղ եթերը նորից միացել ուղիղ եթերով, շատ ուրախացա, երբ տեսա Մոսկվայից Արտուր Դբեսն է, հենց հիմա էլի ուղիղ եթերում է, ես երևի սխալ մարդ եմ, բայց ես ուրախանում եմ, երբ եթերը լի է տարբեր, հետաքրքիր, ուրախ, երաժշտական ու մանավանդ երիտասարդներին հնարավորություններ տվող եթերներով։ Այո, հենց այնպես ոչինչ չի լինում, տեսնեմ Մհերը եկել է արդեն թե ոչ, մոտենամ և տեսնեմ, իհարկե եկել է, ես հիմա միանում եմ, Մհեր ջան, ընդունիր ինձ։ Bonsoir։ Բարև, ոչային։ Ոնց եք։ Լավ, Մհեր ջան, ոնց եմ կարոտել, տեսքդ ընտիր է։ Ապրես, նոր եթերից եմ եկել տուն առավոտյան ծրագրից ու քեզ իսկականից շատ էի կարոտել։ Մի խոսքով ոնց եք։ Լավ, ճիշտ ասած, ես ուզում եի դիմակով մտնել եթեր, որովհետև գիտես, մեզ մոտ նորից ցավոք սրտի շատ մեծ է աճը թվաքանակի, մարդկանց վարակված, պաշտոնական թվերի մասին ենք խոսում իհարկե, ես անձամբ չգիտեմ, և կա հստակ սահմանված օրենք ամենուր լինել դիմակով, ամենուր արդեն։ Մեզ մոտ էլ է տենց, երևի արդեն քանի շաբաթ հստակ հրահանգ կա, ու անգամ մարդկանց տուգանում են վայրերում, բայց այդ արդեն իհարկե ծայրահեղության հասնում, որովհետև փողոցում դիմակով վազում են, մենակ են, բայց դիմակով են եւ այլն։ Այստեղ Ամերիկայում երևի մի քիչ ավելի ուղիղ են մարդիկ ամեն ինչ հասկանում։ Բայց հուսանք, որ այդ անվտանգ մեթոդ է եւ թվերը վարակի գնալով քիչ։ Ես տեսա այսօր, որ ձեր լուրերի թողարկումներն են արդեն անգամ դիմակով վարում, որը իհարկե Զավեշ որովհետև նպատակ չկա, եթե սոցիալական հեռավորություն հաղորդավարը տաղավարում մենակ է եւ հեռավորության վրա օպերատորից որևէ տրամաբանություն չկա այնտեղ լուրերի թողարկումները, բայց երևի մի բան գիտեն, որ անում են։ Մի քիչ հումորով վերաբերվենք նաև որոշ բաների, չեմ հիշում ով էր, պաշտոնյաներից մեկը ասել էր, տանը ինչ ունեք, դա էլ դրեք, ինչ որ մի իր դրեք, ու դե պարզ է, չէ, հայերս ինչն է լավ հումորը, մեմերը գնացել են, ասենք մեկը կաթսայով, մեկը թեյնիկով, ինչ միտենի։ Ինչ այլ ամել Երևանում դիմակները, այսինքն մարդիկ դժվար է հասկանալ, թե ոնց օրինակ կարող են թույլ տալ իրանց ամեն օր մի քանի անգամ փոխել դիմակը, որը եւս խնդիր է իհարկե։ Դե ես կարծում եմ որոշ մարդիկ դիմակներ փոխելու խնդիր չունեն, խոսքը ալեգորիկ իմաստով դիմակների մասին է, եւ դու Մհեր վիրտուոզ ձևով ամեն անգամ կարողանում ես պոկել մարդկանց վրայից իրենց ճակերտավոր դիմակները, երբ եւ ինչպես
ու նաև ինչպես է տեխնիկապես, ինչպես կարողացար ստեղծել տետատետը, որովհետև մենք հայերս սիրում ենք խոսել սիրուց, սիրում ենք խոսել մեր նվիրվածությունից, հայրենիքից, ամեն ինչից, բացի իրական խնդիրներից։ Հաղորդումը ստեղծել ենք ես ու Արա Ղազարյանը միասին, առաջին պահից, երբ իմ մոտ միտքը առաջացավ, միանգամից Արային դիմեցի, միասին խոսեցինք, ու արագ պլանավորեցինք։ Ուզում էի YouTube show հաղորդում, որը չունի ցենզուրա, որը չունի ինչ-որ եթերային սահմանափակումներ, ու ավելի անմիջականություն լիներ։ Ու մտածում էի, որ սկզբից կանեմ շատ սկանդալային, շատ աղմկահարույց, սուր, ինչ-որ մի բան, հետո ընթացքում առաջին եթերից սկսած երևի ավելի զգացմունքային ու ավելի անձնական ու ավելի ինտիմ դարձավ հաղորդումը, քան սկանդալային։ Դա էր իմ նպատակը, բայց հետո դա այդպես չեղավ։ Թեև իհարկե շատ թողարկումներ կան, որոնք մարդկանց սկանդալում եւ շատ դիտումներ են ապահովում ու շատ անսպասելի իրավիճակներ են եւ այլն, բայց իրականում իմ նպատակը ոչ թե փոփ հանրագիտարանի նման ինչ-որ աղմկահարույց հաղորդումներ է, այլ երևի թե ես էլ որպես մարդ ու որպես մասնակից ավելի փոխվել եմ։ Հիմա ինձ օրինակ հետաքրքիր չի։ Այ փոփ հանրագիտարան նշեցիր, մեր մի քիչ կտրտվում է իհարկե երբեմն քո ձայնը, թերևս կապից է։ Քեզ մոտ նորմալ է ամեն ինչ կապի առումով։ Հա, եւ համ Wi-Fi-ն է, համ էլ նույնիսկ կապը սա։ Երևի հեսա կշտ։ Այ դու նշեցիր փոփ հանրագիտարանը, այն ժամանակ չնայած նրան, որ երիտասարդ էիր եւ ապրում էիր Երևանում ու աշխատում էիր ամենաակտիվ TV-ներից մեկում, Armenia TV-ում, որևէ սահմանափակում չունեիր ոչ ոքի կողմից, ու դու ազատորեն բոլորին եւ թաղում էիր եւ տալիս էիր շատ սուր հարցեր բնորոշ եւ քո տարիքին եւ քո հետաքրքրություններին եւ այդ մարդկանց հետ կապված խնդիրներին։ Մհեր այն ժամանակ ես հիմա հետադարձ հայացքով որ նայում եմ, մենք շատ ավելի հանգիստ էինք նայում սուր հարցերին։ Հիմա մեկի մի բան հարցնես կարող է շատ երկար, հետո բան Ռոմեո Ջուլիետի, Կապուլետիների եւ Մոնտեգյուների պատմությունը դառնա։ Իրականում նա այն ժամանակ էլ հեշտ չէր եւ ինչքան էլ օրինակ, չգիտեմ, ես լինեմ մասնագետ ու պրոֆեսիոնալ աչքով նայեմ աշխատանքին, մեկը բոլորս օրվա վերջում մարդ ենք ու բոլորս միասին շփվելու եւ հաղորդակցվելու խնդիր ունենք։ Ու այդ խնդիրը կար նաեւ այն ժամանակ ու շատ դժվար էր ու շատ համարյա անհավանական անել ինչ-որ սուր հաղորդումներ, որոնք մարդուն բնականաբար դուր չէին գա, բայց հետո շարունակել իրար հետ շփվել ու լինել նույն ոլորտում։ Ու ինձ թվում է, որ այն ժամանակ երևի ավելի շատ նյարդեր ունեի ու շատ երևի մաքսիմալիստ էի, քան հիմա։ Երևի ասած քեզ տարիքից էր։ Մեծանում ենք պատվակ։ Այո, մեծանում ենք եւ փոխվում։ Այ հենց հիմա մի անգամից գրեց Բեատրիչան, գրում է սպասում ենք Լուիզա Ներսիսյանի հետ տետատետին։ Այդ ինչ ինտրիգային հետաքրքիր անոնս էիր դու դրել։ Իրականում իհարկե հաղորդումը այդքան շատ սկանդալային չի, որքան որ թվում է անոնս շատ մարդկային ու հետաքրքիր դրույթ է, բայց ինչ որ մի տեղ նյարդերը իհարկե մարդկան տեղի են տալիս եւ դա հասկանալի է, որովհետեւ բոլորս իրականում ուզում ենք միշտ երևալ լավ լույսի ներքո, միշտ արդուկած ինֆորմացիա տալ մարդկանց ու լայն զանգվածներին ու իրականում կապ չունի երգիչ ես, արտիստ ես, թե բոլորս ուզում ենք լինել սիրված եւ ուզում ենք երևալ այնպես, ինչպես որ մենք ենք մեզ պատկերացնում։ Ու միշտ չի որ հարցերը եւ միշտ չի ինձ թվում որ հարցերը մարդկանց դուր կգան եւ Ես համաձայն եմ որ միշտ չէ որ հարցերը դուր են գալիս, բնական է, բայց հարցերը դուր գալու համար չեն։ Հարցերը քեզ բացելու ու բացահայտելու համար են։ Եթե վատ ու տհաճ հարց է եւ դու չունես խնդիր այդ հարցի հետ, դու կպատասխանես, կանցնես առաջ։ Եթե ընդհանրապես հարցերը որպես այդպեսին քաղցր ու լավը չեն լինում։
Իրականում մենք ընդհանրապես մեդիա աշխատողները, լրագրողները եւ հաղորդավարները ընդհանրապես կամուրջն ենք մարդկանց ու մեր միջև ու ավելին պետք չի ոչ մի բան անել, աճ ականջը ցախ ձեռքով բռնել, ուղղակի մենք պետք է հացնենք ինչ որ ուզում են լսել, իսկ Լուիզան նազ իրականում ծայրահեղ adekvat եւ ծայրահեղ անկեղծ զրուցակիցը, անկեղծ զրուցակիցը դրա համար որևէ ինչ որ արտառոց սկանդալ եղել ուղղակի իսկին մի փոքր լցվեց ինձ վրա։ Լավ, վերադառնանք քեզ, ոչ թե քո նախագծերին, դու երբ տեղափոխվեցիր Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դու ունեիր ոչինչ, բացի նրանից, որ ստեղծել էիր ինքդ քեզ, բայց քեզ ստեղծել էիր Հայաստանում եւ Հայաստանի համար։ Դու գնացիր զրոյական կետով եւ այդ զրոյական կետից սկսեցիր նորից վերակերտել քեզ։ Այդ ասես ամենածանր կացությունը, որի մեջ դու հայտնվել ես այդ ընթացքում։ Չգիտեմ։ Հիմա կարամ պատմեմ շատ անձնական պատմություն, շատ ինչ-որ դժվարություն եւ այլն, որի մեջ եմ անցել եմ։ Բայց երբ հասկանում ես, որ 90%-ն են մարդկանց անցել այդ նույն բանի միջով, տեղափոխվելով Ամերիկա, ու հասկանում ես, որ դու յուրահատուկ չես, որ քո պատմությունը գրքային պատմություն չի, սովորական դրաման է, որի միջով մարդը անցնում է։ Իհարկե Աստված շատ բարեգութ է գտնվել իմ նկատմամբ, ես մի օր մանկուց սկսած գործս եմ արել, երբեք առիթ չեմ ունեցել ու այլ մասնագիտությամբ, ու դա երևի լավագույն բանն է, որ ինձ հետ իմ կյանքում պատահել է։ Ու երբ նոր է եկել այստեղ, ինչ-որ խորհուրդ ունեի, որ արդեն ծախսել էի, ինչ-որ պայմանավորվածություններ կային արդեն աշխատանքային եւ այլն, բայց ոչ մի բան տեղից չէր շարժվում։ Ու ես մի օր հասկացա, որ ես ընդհանրապես բոլորից մեկն եմ եւ միլիոնավոր պատմություններից մեկը, ես հատուկ չեմ եւ չգիտեմ ով չեմ, շատ էլ որ աշխատել եմ միշտ իմ մասնագիտությամբ եւ առիթ չեմ ունեցել աշխատանքի, թեև մեր աշխատանքն էլ դժվարություններ ունի, ու երբ հասկացա, որ արդեն խնդիրը ծայրահեղ է, ես երբեք օրինակ մերոնցից էլ գումար չեմ վերցրել եւ այլն, ապրիլի փետրվարի 10-ին դեր Վալենտինի օրն է, ընկերներիցս մեկին խնդրեցի ինչ-որ աշխատանք գտնել իմ համար, ինքը պայմանավորվեց մի հատ ծաղկի սրահի հետ, որ ես այդ օր պետք է գնա այնտեղ աշխատելու։ Ու փետրվարի 14-ն է, շատ սիմվոլիկ օր, ու նազ հասա Beverly Hills-ում էր, առաջին անգամ նստեցի ավտոբուս, իհարկե սխալ կողմից նստեցի, մի խոսքով երկար պատմություն, հասա այնտեղ ու մոտ 3 անգամ 21 կես ժամը մեկ այդ տնօրենին խնդրում էի լսել ինձ, որովհետև նա հասկացավ, որ ես եկել եմ աշխատելու, բայց շատ խառը իրավիճակ էր, լիքը մարդ կար, ոչ մի բանի տեղ չէր դնում ինձ։ Ու երրորդ փորձից հետո դուրս եկա, շատ էլի սիմվոլիկ մի բան եղավ, այդ օրը հենց նստել էի շատ տխուր, ինչ-որ CBS-ի տաղավարների կողքն էր, ինչ-որ մեկի հետ ծանոթացա, ով այնտեղ էր աշխատում եւ այլն, այդ բանը ես ստանում եմ մեր լավ ընկերոջ Կարպյանի զանգը։ Շատ սիմվոլիկ, ամեն ինչ ոնց որ մի օրում տեղի ունեցավ։ Կարպիսը առաջ անել մրցանակաբաշխություն, որի ներկա էր նաև դու այդ ժամանակ, ու այդ նախագծի վրա մոտ 3 ամիս պետք է աշխատեի, ու շատ նորմալ, շատ գումարով, ու նաև իմ մասնագիտությամբ, ու ոնց որ այդպես սկսվեց, այսինքն երբեք Աստված ինձ թույլ չտվեց անել մի բան, ինչը չէի ուզում անել։ Ինչին հոգիդ դեմ էր։ Այո։ Ես իհարկե կարծում եմ, որ յուրաքանչյուր աշխատանք ունի իր որակը, իր բարձրությունը, իր էֆեկտը եւ իհարկե իր հետաքրքրությունը, բայց լրագրողական ու հեռուստատեսային աշխատանքին սովոր մարդուն իհարկե դժվար կլիներ առաջին աշխատանքային փորձով հայտնվել միանգամից ծաղկավաճառի դերում, ենթադրում եմ։ Ու մոռանամ ասել, որ երևի մի տարի առաջ էր, 2 տարի առաջ էր, ես ու Արան ինչ-որ միջոցառման էինք հրավիրված, ինչ-որ բացում էր սրահի գեղեցկության թեյին, ու այդ մարդները, ովքեր այդ ծաղկի սրահի տերերն էին, ծանոթացան իմ հետ։
արդեն իհարկե այլ կարգավիճակով ու իրանք անգամ երևի չէին հիշում ու ես այնքան էի ուզում իրանց շնորհակալություն ասել որ իրանք ինձ չվերցրեցին աշխատանքի ու կյանքը շատ հետաքրքիր շատ կինոշնի այսպես ասած պահեր ունի որոնք մենք պետք է նկատենք այլ ոչ թե ռիթմի process-ների մեջ չնկատենք թե մեր հետ ինչ է կատարվում Մհեր ջան, ես քեզ կխնդրեմ, որպեսզի դու ամեն դեպքում կապիտ հարցը ինչ որ կերպ լուծես, առանց անջատվելու ընդ որում, որովհետև ես իհարկե հասկանում եմ քո ամբողջական ասածը, բայց դու կտրտվեցի հիմա ընդհանրապես կորար։ Իսկ մինչև Մհերը ինչ որ կապի հարցը ճշտի, ես ուզում եմ իմ սիրելի հետևորդներին, Մհեր ջան, տեսար որ կապը վատ էր։ Ինչ որ մի բան Wi-Fi-ից անջատեցի ամեն դեպքում հնարավոր է Ընտիպ, ես ուզում եմ ասել մեր հետևորդներին մի բան, մի երկու տարօրինակ մեկնաբանություն տեսա, անկեղծ ասած անսովոր էր, որովհետև ինձ մոտ որպես կանոն լինում են կոնկրետ մարդիկ, գրեթե չեն լինում ֆեյքեր, չեն լինում տարօրինակ կենդանիներ, օրինակ ինչպես հիմա մի րոպե, ինձ կներեք։ Հա, եւ ինչ էի ուզում ասել, որ Դուք մի անհանգստացեք, իմ սիրելի հետևորդներ, մեր սիրելի հյուրեր։ Ես ընթացքում նրանց, ինչպես Ավետը ասում է, տապուչկայով տարականի պես սպանում եմ, հողաթափով կամ իմ բարձրագրում կոշիկով, այսպես հայդ եմ անում, այնպես որ Մհեր, քեզ ջերմ ողջույններ Երևանից, շատ կարոտած ու շատ ջերմ բարևներ Էդիտայից։ Բոլորիդ կարոտել եմ եւ բոլորիդ շատ սիրում եմ։ Նարեկ Արոյանը ասում է, say hi to Մհեր։ Hi Նարե ջան։ Ահա, այսքան լավ, ինքան լավ բաներ են գրում։ Ասում են Մհեր ջան, miss and love you and proud of you. So. Մհեր, Սոֆին է ասում Մհեր ջան, ինձ պատճում եմ, այդ քեզ բոլորը կարոտել են, Զորոն, Զոզո, Ռոստովից էլ, տարբեր վայրերից։ Մհեր, դու հասար Լոս Անջելես եւ պարզվեց, որ դու շատ խորը արմատական ու ֆունդամենտալ սիրով սիրում ես հայրենիքը։ Ես սա շատ հետաքրքիր բան էր։ Գիտես, այդ նենց բանը, որ մարդ երբեք չի մտածում, ոնց չես մտածում, դու սիրում ես որին թե չէ, երբեք չես մտածում այդ մասին, որովհետև դա ամենաօրգանական բանն է, որ աշխարհում կարող է լինել։ Ու հայրենիքի նկատմամբ ինչ որ սերն էլ իհարկե ես ստերեոտիպա սիրո դրսևորում չունեմ հայրենիքի նկատմամբ, չեմ կարոտում հողն ու ջուրը, չեմ Պաչի հողը եւ այլն, բայց երևի թե ամեն մեկս ունենք մեր սիրելու ձևաչափը հայրենիքի ու բնականաբար քննարկվում թե ինչքան կապված եմ ես իմ Հայաստանի հետ։ Մհեր, ինչն է ամենից կարոտ հարուցողը Հայաստանի հետ կապված։ Մարդիկ, որովհետեւ ինչքան էլ հիմա այդպես կլիպ են եւ ինչքան էլ հիմա այդպես հայտնի արտահայտություն անեմ, մարդիկ Հայաստանում ուրիշ են եւ մարդիկ ովքեր ծնվել են Հայաստանում ու իրենց գիտակից կյանքում ապրել են, շատ ճկուն են ու կարողանում են յուրաքանչյուր իրավիճակում կենտրոնանալ ինչ-որ բաների վրա եւ պրիմիտիվ վերլուծություններ չանեն։ Ցավոք այդ խնդիրը ստեղ կա, գիտես, ինչքան պարզա կյանքը այստեղ մարդկանց համար դարձած ու արդյունքում մարդիկ դառնում են Ինչ են դառնում։ Պարզունակ, պրիմիտիվ են դառնում, որովհետև կյանքը պրիմիտիվացված ու մարդիկ չունեն վերլուծելու կամ ինչ-որ արագ կողմնորոշվելու հնարավորություն։ Այդտեղ Հայաստանում ամեն ինչ տեսել ենք մենք եւ ամեն ինչի միջով անցել ենք, դրա համար շատ արագ կարողանում ես ադապտացվել իրավիճակին, այլ ոչ թե ուղեղդ կախի։ Դե ես կարծում ամենաշատը մարդկանց են կարոտում ու երևի փողոցները, մի քանի փողոց։ Որը։ Ալեք Մանուկյանն եմ շատ կարոտել համալսարանի այդ հատվածը, բոլոր փողոցներն կարոտել եմ նավ։ Բոլոր փողոցները չգիտեմ, Ալեք Մանուկյանը թերևս աշխատանքային փողոց է մեզ համար եւ հանրային ռադիոն էր, այնտեղ ես էլ երկար տարիներ այդտեղ աշխատել եմ եւ ընդհանրապես աշխատանքային փողոց էր։ Հետաքրքիր է Մհեր, այստեղ շատ լավ գրել էին, որ մի օր կուզեին տեսնել քեզ քո եթերում։ Տետատետի։ Իրականում հա, ես կարծում եմ, որ
հնարավոր է լինի տենց առիթ, որտեղ ինչ որ բան ունեմ իմ մեջ, որը կուտակված է, ու այդ մասին մեր երկրում գոնե կամ մեր իրականությունում մարդիկ չեն խոսում ու հանրային մարդիկ չեն պատմում իրենց խնդիրը, այդ մտավոր առողջությունն է, հոգեբանական առողջությունը, mental health-ը, որը իրականում շատ մեծ խնդիր է, մենք անընդհատ ուշադրություն ենք դարձնում մեր բոլոր օրգանների աշխատանքին, ու բոլորս էլ անցնում ենք ինչ-որ ճգնաժամային իրավիճակով ու բոլորս էլ ինչ-որ առումով վնասում ենք մեր հոգեբան հավասարակշռությունը։ Ու պատմություն կա, որ մի օր երևի կուզեմ պատմեմ, ուղղակի մարդկանց չէ, հիմա չեմ պատմի, որովհետև պահը պետք է հասունանա, բայց դա մեծ խնդիր է, որ պետք է ինչ-որ մեկը պատմի եւ ինչ-որ մեկը այդ պատնեշը կոտրի, այսինքն մարդիկ պետք է սկսեն խոսել այդ մասին, որովհետև ամոթը պետք է դնել մի հատ տուփի մեջ ու լավ հեռու ուղարկել։ Չէ, ես կարծում եմ, որ ամոթը իր չափի ու ձևի մեջ շատ լավ է, եթե կա, բայց ոչ այն դեպքում, եթե մարդուն դժբախտացնում է մինչև անհնարինություն։ Այսինքն ամեն դեպքում ամեն մարդ իր կյանքի պատասխանատուն է։ Իր ամոթի էլ, իր չամոթի էլ, իր որևէ դրսևորման։ Եվ կարծում եմ, որ ամենաամոթ բանը ուղղակի տմարդ լինելն է։ Մնացածը շատ տարբեր դիտանկյուններից, շատ տարբեր կերպ են նայում, կարծում եմ։ Բայց դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես այդքան խելք չունեմ, թող խելացի մարդիկ դա դեն։ Մեհեր, դու հավատում ես արդյոք հորոսկոպներին։ Հա, ավելի շատ էի կարդում այդ մասին, կամ ավելի շատ էի փորձում լսել եւ այլն։ Հիմա այդպես ժամանակ չի լինում, բայց ընդհանուր առմամբ բնավորության գծերին ու հորոսկոպի համադրությանը հավատում եմ։ Ու կարծում եմ, որ ասենք շատ սխալ է, երբ մարդ հետևում է, թե այսօր իր հետ ինչա լինելու եւ ըստ այդմ ուղղակի։ Չէ, այդպես չէ։ Նկատի ունեմ ընդհանրական։ Եվ հա, բնավորության գծերին հավատում եմ։ Ում հետ ընկերություն չէիր կարողանա անել։ Որ նշան կարիճների հետ է շատ դժվար լինում իմ կապը, թե եղբայրս կարիճ է, բայց ամեն դեպքում կարիճների հետ ավելի դժվար է ինձ։ Մենք շատ տարբեր ենք։ Եղբորդ պահը նշեցին, այդտեղից էլ պետք է սկսել։ Հա, եղբորը իդեալական է հարաբերություններս եւ երբեք խնդիր չի եղել, բայց երբ թե միակ կարիճ ինքն է, հետ հեշտ է եղել իմ հետ շփումը։ Քեզ ողջույններ նաեւ Վենետիկից, Buonasera da Venezia, siete molto bravi։ Ողջույն Վենետիկ։ Մանուել Վարդանյան։ Ինչ լավ բարևներ են ասում։ Այո, դուք եք ինձ համար հարազատ դարձել, Անուշ ջան։ Անուշ Գուրգինյանը գրում է, արդեն հարազատ եք դարձել։ Հետաքրքիր բան է, որ մենք ընտելացրել ենք միմյանց։ Այս մեկուսացման օրերին, թեև ես միշտ լայվեր արել եմ տարբեր թեմաներով, օրը ցերեկ, գիշերվա 1000 առավոտյան վաղ, նկարահանումներից առաջ կամ հետո էական չէ, բայց այսպես կանոնակարգված պարտաճանաչ դպրոցականի պես, որ ամեն անգամ ժամը 11-ին ես նստեմ իմ լայվի մոտ, այնքան ենք սովորել իրար, Մհեր։ Այ դու քո տետատետից հետո քո հյուրերին չես սովորում։ Բոլորի հետ կապվում եմ ինչ-որ առումով ու նոր ձևով։ Իմ համար երևի ամենահետաքրքիր փորձառություններից մեկը եղել է Անժելա Սարգսյանի հաղորդումը։ Այդ ամենամեծ ոնց որ պատմությունն է, որ հնարավոր էր դրանով սկսել, ու իմ համար շատ նպատակային էր, որ առաջին թողարկումը Անժելա Սարգսյանով լինի։ Ու ես ու Արան շատ ենք աշխատել այդ ուղղությամբ, մի քանի անգամ մարդկային հանդիպել ենք, վստահությունն ենք իր ձեռք բերել, որովհետև մարդը պատմում է իր կյանքի ամենամեծ տրավման, ինքնասպանության փորձերի մասին է մարդը կիսվում, դա հերթական հարցազրույցը չէր կարող լինել։ Ու ես մոնտաժի ընթացքում երևի մոնտաժող Արփինեն, ով նաև իմ ընկերն է, կփաստի, որ մոտ 3-4 անգամ այդ հաղորդումը մոնտաժել եմ ես։ Ու իմ նպատակը այն էր, որ ես հանկարծ իրան չվնասեմ։ Ու այդ առումով, հա, շատ մեծ կապ կա իմ հերոսների, իմ հյուրերի հետ, որովհետև ստեղ առաջ, եթե նպատակս այդ տակ ինֆորմացիան, էժ ինֆորմացիա ներկայացնելն է, հիմա երևի ավելի մարդկային եմ այդ առումով դարձել։ Մհեր,
Բեգոյան Վահեն, իմ ընկերը գրել մհեր, իսկ ինչու են քո հյուրերը միշտ կանայք, դիսկրիմինացիա եմ տեսնում դրա մեջ։ Իրական մենակ կանայք չեն, Mr. X-ն է եղել հյուր, Գոր Եփրեմյանը, չեմ հիշում, բայց մենակ կանայք չեն։ Վայ ջան, աչքիս քո մեջ է խնդիրը, դու միայն կանանց ես նկատելու ֆիքսել։ Հետ Վահեին ողջույններ։ Մհեր, այ դու ասում ես, երբ դու ունես ասելիք, ունես մի սև արկղ քո կյանքում, որը պետք է բացես մի օր, վստահ եմ, որ կբացես, բայց ասում ես պետք է հասունանա մարդ։ Բայց քո հյուրերին դու չես սպասում, որ հասունանան։ Իրականում, եթե մարդ չունի ասելիք, ես երբեք իրան դիտարկի որպես հյուր, ու երևի թե մենք այդ հաղորդումը այդքան ուշադիր եւ ոչ թե քանակի, այլ որակի ուշադրություն ենք դարձնում։ Դրա համար մենք ունենք ընդամենը 14 էպիզոդ, մինչև հիմա, որտեղ ինքնանպատակ չի ամիսը 4 հատ հաղորդում անել եւ այլն եւ այլն։ Լինում է որ ամիսը 3 հատ ենք անում, լինում է որ ամիսը մի հատ, ու հենց YouTube-ի ամենալավ բանն իմ համար դա է, որ կա ինչ-որ հստակ կանոնակարգ, որ պետք է օրինակ ամեն շաբաթ օր մենք դա թողարկենք եւ այլն։ Երբ լինում է այդ լավ հաղորդումը, դա գնում է YouTube։ Ու եղել է օրինակ, որ ինչ-որ բան նկարել եմ նավ, ու շատ հետաքրքիր դա թեմա է եղել, բայց հետո հասկացել եմ, որ դա չեմ տա իմ լսարանին։ Օրինակ, տենց մի հատ շատ հետաքրքիր հարցազրույց եղավ Շիկերի Արսենի հետ, Շիկեր խմբի լեգենդար խումբ էր, պրոդյուսեր Արսենի հետ, ով ուղղակի ասում էր այն ամեն ինչը, ինչ գիտեր բոլոր մարդկանց մասին, ովքեր նախագծում եղել են, կարծում 11 աղջիկ են եղել։ Ու ասում էր առանց ցենզուրայի, առանց սահմանափակումների, ինչ-որ ինտիմ մանրամասներ նույնիսկ, ու անոնսը սարքեցի դրեցի ուղղակի սկանդալայնության կետներ։ Հետո մտածեցի ու հասկացա, որ այդ բոլոր աղջիկները 90% հիմա ամուսնացած են, բոլորն ունեն ընտանիք, բոլորը այն չեն, ով եղել են այդ պրոյեկտում, ու հանեցի YouTube-ից անոնսը ու հաղորդումներ չմոնտաժեցի։ Մհեր, դու երբեք ոչ ոք չէր մտածի, որ դու այսպիսին ես, որովհետև ժամանակին դու աչ եւ ահյակ թաղում էիր, առանց մտածելու։ Եվ ներքին ցենզուրա է առաջանում մարդու մոտ տարիքի հետ, հասկանում ես, որ միշտ չի, որ նպատակը արդարացնում է միջոցները։ Ու բացի մեր մասնագիտությունից աշխարհում կան նաև մարդկային ավելի լավ ու հետաքրքիր նորմեր, այսինքն ես մարդ եմ, նոր հետո լրագրող, առաջ լրագրողի հետո նոր մարդ։ Ես կարծում եմ, որ լրագրողները ամենապատասխանատու մարդկանցից են, եւ եթե անկեղծ այս վերջին տարիներին ես մեծագույն ձևով վերագնահատել եմ նրանց աշխատանքը, որովհետեւ ես որպես սովորական մարդ քաղաքացի, երբ ուզում եմ ստանալ հստակ ինֆորմացիա, հստակ ճշգրիտ ինֆորմացիա որևէ բանի մասին, հա, ես դիմում եմ լրագրողներին եւ լրատվականներին, մասնագիտացված լրատվականներին, եւ այդտեղը որ հասկանում ես, որ քո դաշտի առողջության ձևավորողները, քո բժիշկները լրատվականի հենց լրագրողներն են։ Այդ առումով կարծում եմ, որ նրանք իսկապես առաջնային մասնագետ են, հետո նոր մարդ։ Մհեր, այստեղ գրել եւ հարցնում են, ահա, ասա։ Որովհետեւ մարդն էլ լրագրողը կարա խոսքով վնասի եւ ամենակարևոր երևի թե սկզբունքներից մեր մասնագիտության մեջ դա չվնասելն է, ոնց որ օրինակ բժիշկների բարագայում։ Պետք է ինչ-որ երթում հորինել եւ տալ այդ երթումը։ Մհեր, իհարկե ես կուզեմ, որ դու ինձ առանձին լինքը ուղարկես, ես այդ հաղորդումը նայեմ, հետաքրքրեց ինչ խոսք։ Արսենի, Շիկերի նկատի ունես։ Արսենի մաշալը հիշեցնենք։ Հաղորդումը չեմ էլ մոնտաժել, բայց նենց բաներ էր ասում, չեմ կարա բացատրեմ։ Պատմություններ, որոնք ասենք абսուրդի ժանրից են, թե ոնց են աղջիկներին խաբելով տարել օրինակ, չգիտեմ, սաունա ու այնտեղ լողավազանի մեջ բեմա պատրաստ եղել ու լիքը sense բաներ, որոնք անգամ իհարկե մեկ-մեկ անհավանական են թվում, բայց
կուղարկեմ լավ։ Որոշվեց։ Մահեր նոր գրել էին, արդյոք դու Միքայել Նալբանդյանի անվան թիվ 33 դպրոցի աշակերտ ես։ Այո։ 10 տարի սովորել եմ այդ դպրոցում, մամասել դպրոցում աշխատում է ուսուցչուհի։ Մամայի ջերմ։ Ինքն էլ քեզ է շատ սիրում, Նազ ջան, եւ միշտ հարցնում է քո մասին։ Ես քեզ ասել եմ, քանի որ ես էստեղ եմ, միշտ Հայաստանում եւ միշտ մայրիկի կարոտով, միշտ իմ բոլոր ընկերների մայրերը իմ մայրերն են։ Ես դա ասել եմ, ու գիտես, որ իմ խոսքը խոսք չի։ 1000 անգամ ավելի կայուն է, քան շատ շինություններ։ Այո։ Նազ, մի քիչ քո պրոյեկտներից պատմի, որովհետեւ ինձ էլ հետաքրքիր է եւ ուզում հասկանալ երբ ես վերադառնալու ինչ-որ պրոյեկտով հեռուստատեսություն, որովհետեւ մենք չունենք այդ ճոխությունը, որ քեզ թույլ տանք դու անընդհատ լինես ինստա լայվերով։ Ես սովորություն չունեմ բողոքելու, այնպես որ ես կլռեմ։ Սա այն պատասխանն է, որը ենթադրում է կամ լռություն, կամ սկանդալ։ Չէ, պետք է շուտ վերադառնաս ինչ-որ մեծ ու լավ պրոյեկտով, որովհետև նախ քեզ է պետք եւ մարդկանց ավելին քան պետք է։ Մենք ունենք Ազերի Հովհաննիսյան ունենք։ Գիտես ինչ, ես իմ բոլոր ռեսուրսները միշտ ծառայեցնում եմ բոլորի համար։ Բոլոր երիտասարդների, ծանոթների, անծանոթների ում ասես։ Բայց ցավոք սրտի այն ռեսուրսների կարիքը, որոնք ես ունեմ, ինձնից կախված չեն եւ ցանկացած հեռուստաընկերություն ունի իր կանոնները, իր օրենքները եւ բնականաբար պետք է հետեւել այդ կանոններին, ծանր պատմության վերջը։ Ես ունեմ մի քանի լավ նախագիծ իմ ուղեղում, բացի համյուժից, հավատքի ուժից, այն գրանդիոզները, որոնք դու մտածում ես կան, բայց ինձ թվում է ես մի 20 տարուց արդեն էլ ինքս չեմ լինի, այլ որ մնաց այդ նախագծերի մասին խոսենք, անցնենք առաջ։ Մհեր, հենց նոր Սոֆիկոն, քո սիրելի Սոֆի Մխեյանը, ինքնախոստովանական գրեց, որ այն առաջնային թաղվողներից մեկը նա էր, հենց քո թեթև ձեռքով։ Այդ ինչ պատմություն էր։ Վստահ ես, որ ուզում ես պատմեմ։ Ты хочешь поговорить об этом? Այդ ժամանակ չկային սոցկայքեր, Facebook-ներ, Одноклассникներ եւ Instagram-ներ ու մարդիկ կոմենտ էին գրում Persons AM կայքում։ Ուշացիր։ Որ պատմությունը կապ ուներ Քրիստինե Պեպելյան, Սոֆի Մխեն հարաբերությունների եւ այդ ասացիր էլի վերջը։ Ես այնքան ուրախ եմ, որ կան լայվերը, որովհետև նրանք ցույց են տալիս յուրաքանչյուր մարդու իրական էությունը։ Եվ լավ, եւ տեխնիկական, եւ սրտային, եւ կրթական, բոլոր տեսանկյուններից։ Եվ երևի ընդ որում անկախ ոլորտից, լինի քաղաքական, արվեստային, թատերական, թե, չգիտեմ, դպրոցական։ Նաև հեռավար դասընթացները օգնեցին, որպեսզի ուսուցիչները թերևս վերանայեն իրենց կրթական տարբեր հունարները, հա, եւ աշակերտները, ուսանողները։ Ուզում եմ ասել, այս ամենի մեջ բացի բացասական բաներից կան իհարկե շատ դրական բաներ, սոցիալական կայքերի նկատի ունեմ, բայց կասես, խնդրում եմ, արդյոք քո դեղին մամուլի կամ քո այդ սուր հարցադրումներին երբեմն չի խանգարում սոցկայքերի գոյությունը։ Որովհետև դու նշեցիր, նախկինում չկար այդ հարթակը եւ նույն ԵՍՄ Անի Քոչարի ղեկավարության ներքո երբ դու աշխատում էիր եւ քո պոպ հանրագիտարանը Արփիի հետ, որը վարում էր ու գրում էր այդ հարցերը սուր ամբողջությամբ համակարգում էր, լրիվ ուրիշ մասշտաբ ուներ, չէ՞։ Հա, բայց դեղին մամուլն ասած թեկուզ շակերտներում չէի որակի, որովհետեւ ես ունեմ մասնագիտական կրթություն ու ինչքան էլ որ սկանդալային լիներ, միևնույնն է դա երբեք էթիկան կամ մասնագիտական սկզբունքները չի խախտել։ Հարցը մոռացա։ Չի խանգարում արդյոք սոցկայքերի գոյությունը քո դուրս։ Իրականում ինձ չեն խանգարում, բայց ես կարծում եմ, որ մեր արտիստների 90%-ին խանգարում են։ Ոնց է նա հիմա մարդկանց հետաքրքիր չէ ոչ մեկի երաժշտական արտադրանքը։ Երգերը հիթ չեն դառնում մեքենաներում, մարդիկ առաջվա նման չեն լսում։ Նայած։ Հա, բայց չկա այն 2000-ականների շոու բիզնեսյան ոսկե ժամանակաշրջանը, եւ հատնտիր գործեր էին ու մարդիկ իսկապես սիրում էին ու
նրանց աշխատանքին։ Հիմա ոչ մեկի ոտերին էլ չի sense ասես թե ով ինչ երգ անում, ով ինչ հիթ անում եւ այլն, որովհետեւ ինձ թվում է ամենակարևոր բանը կորցրեցին մեր արտիստները, դա անհասանելիության պատրանքն է։ Եվ այս սոցկայքերի եւ ամեն ինչի այս անմիջականության եւ կենցաղայնության պատճառով դադարեցին հետաքրքիր լինել լայն զանգվածներին ու քանի որ իրանք հետաքրքիր չեն, արդեն իրանք արտադրանքն են որևէ մեկին հետաքրքիր չի։ Մերոնք կորցրեցին չափի զգացողությունը եւ ովքեր են հիմա սիրված, չէ, ովքեր որ հազվադեպ են երևում, ովքեր որ իրանք շուրջ ստեղծում են այդ պատրանքը։ Նույն, չգիտեմ, Սիրուշոն, Անդրեն եւ այլն միշտ կարողացել են հասկանալ, թե ինչքան կարևոր է որ արտիստը լինի ոչ կենցաղային մակարդակի քննարկումների կամ իրականության մեջ։ Իհարկե շատ լավ է, երբ մարդիկ անմիջականության ինչ-որ հնարավորություններ ունեն եւ հանդիսատեսը հասկանում է, որ այդ մարդը իրանցից մեկն է, բայց ճիշտ սահմանների եւ ճիշտ խաղաքարտեր օգտագործելու պարագայում դա կարող օգնի։ Մերոնք առանց մտա Ես իհարկե շատ ուշադիր լսում եմ ու գլխով էսպես եմ անում, բայց հետաքրքիր է, որ համ նկատում եմ իմ հետևորդները մենք նմանվել ենք իրար, հա, սինխրոնացել ենք, շատ հարցերում համաձայն չեմ։ Մի բանի հետ համաձայն չեմ։ Անընդհատ լինել եթերում կամ տարբեր ձևաչափերով շփվել ու լինել անմիջական միշտ չի, որ նշանակում է լինել կենցաղային կամ մանավանդ հասանելի։ Ես երբեք եմ քեզ, որևէ մեկը չի կարող երբևէ օրինակ մեղադրել ինձ անմիջական չլինելու մեջ, բայց հասանելի լինելու մեջ։ Սրանք երկու տարբեր իմ խոսքում պատրանք բառը, այդ անհասական պատրանքը, որը պետք է միշտ պահել եւ լինել մեկը ու մարդիկ պետք է ձգտեն ու մասին պետք է հետաքրքրվեն։ Պատը, պատնեշը խորել է հիմա եւ դրա համար որպես այլևս որևէ մեկին հետաքրքիր չի։ Հա, բայց մեկ էլ մի բան եմ ուզում ասել, որ միշտ չէ, որ որակով արտադրանքը ունենում է մեծ դիտում կամ մեծ հետաքրքրություն։ Ընդհակառակն, որքան է ժանր, որքան հեշտ մարսելի, այդքան այն ավելի մեծ ռեզոնանս է ունենում, ավելի մեծ արձագանք իրենով, որովհետև ջուրամարս մի բան է։ Դիտումներով էլ կարամ ասեմ, հաղորդման ընդհանուր առմամբ YouTube-ը իմ ալիքը ունի 5 միլիոնից ավել դիտում, բայց օրինակ Մորտոյի հաղորդումը 200,000 մարդ նայեց, իսկ Իվետա Մուկուչյանի հաղորդումը, որ շատ հետաքրքիր, շատ կարևոր հաղորդագրությամբ ասելիքով հարցազրույց էր, նայեց 41-42,000 մարդ։ Դա խոսում է այն մասին, որ այո, միշտ չի, որ որակը նաև առաջացնում է պահանջարկ, բայց համար շատ կարևոր անգամ այդ 40,000 դիտումը ու կարևոր չի շատ մարդ նայեց, թե քիչ մարդ նայեց, կարևոր նայեցին այնքան որքան հետաքրքրված էին մարդիկ։ Այստեղ էլի գրում են Լուիզա Ներսիսյանի հաղորդումից, որովհետև դու շատ լավ անոց ես հավաքելու, հիմա անիմաստ է պատմել, որովհետև մենք բոլորս գիտենք, թե ինչքան գեղեցիկ ու ինչքան լավ պետք եղած տեղը Լուիզան կարող է ինքը իրեն շատ լավ պահել իր ուզած ֆորմատի մեջ, այսինքն հաղորդումը վաղ եղադրեմ արդեն, նայ ու ինձնից լավ գիտես, կա լսարան գրավելու հնարքներ, կլինեն դրանք վերնագրային, անոնսային, իրավիճակային թե ինչ, մեր մասնագիտության մեջ կա այդպես հատուկ առարկա, որը մենք անցել ենք համալսարանում, դա լսարան գրավելու հնարքներն է, ու միշտ չի, որ հնարավոր է ստանալ գրավիչ մի բան, մասնագիտական եւ օրինակ չհանել դա կոնտեքստի չխաբել եւ այլն։ Հիմա ես միշտ փորձում եմ չխաբել իմ դիտորդներին, իմ YouTube-ի հետևորդներին, բայց անել մի բան, որը մարդիկ չեն կարող չնայել։ Ոնց էլ լինի, մի հատ պետք է play տան, որ նայեն թե ինչի է Լուիզա Ներսիսյանը վիսկին լցնում մհերի վրա։ Իսկ ինչ է լցնում։ Աչա հիշում։ Կնայես նազվաղը, կնայես, բայց նաև իդեպ լավ քննարկել ենք եւ երկար խոսել ենք մասնագիտական մրցակցության մասին ու նաև քո մասին։ Անոնսում փոքր հատված կա։ Անոնսում տեսել եմ, բայց ինձ թվաց դու ուղղակի տվել ես հարցը, որ մի քիչ ստեղծես ինտրիգային ինչ-որ բան, թե չեմ կարծում որ։ Ինտրիգային, հա, ինչ-որ պատմություն կա, որը իհարկե չի
հրահրվել Լուիզայի կողմից եւ ինքը որևէ ինչ-որ բացական երանգների է խոսքում բնականաբար չէ, բայց ինձ դա հետաքրքիր է, թե ես ու դու ընկերներ ենք, իսկ Լուիզայի հետ ես կոլեգա եմ եւ գործընկեր, բայց ինձ պետք է հասկանալ, ինչի է օրինակ ներկայացման մեջ խաղում Լուիզա Ներսիսյան, իսկ ֆիլմի տարբերակում այդ դերը խաղում Նազենի Հովհաննիսյան, ինչու՞ դա պայմանավորված։ Ես կարող եմ քեզ պատասխանել իմ իմացածը գոնե, անհայտ բաժանորդը ֆիլմի մասին, որի մասին դու խոսում ես եւ հարցնում ես, ընդհանրապես այդ ֆիլմում դերասաններից թատրոնում խաղացող գրեթե ոչ ոք չի եղել բացառությամբ Բաբկեն Չոբանյանի եւ Արթուր Մանուկյանի, որը որպես կանոն քիչ է խաղացել, այսինքն միակ դերասանը, որը այդ ֆիլմից տեղափոխվել է, ներկայացումից տեղափոխվել է ֆիլմ, եղել է Բաբկեն Չոբանյանը, ընդ որում նա այնտեղ խաղացել է լրիվ ուրիշ կերպար, նույն կերպարին, բայց այլ կերպ, որովհետեւ ներկայացումը այլ դերասաններով այլ կերպ էր կառուցված։ Իսկ ֆիլմում մեզնից յուրաքանչյուրը իր հետ իր հերթին բերել է իր կերպարը։ Նույն կերպ չկար մի բան, այստեղ Խորեն Լևոնյաններ, Անի Խաչիկյաններ էստեղ, ոչ թե Լիկան Մեծրոպյան կամ, այսինքն շատ տարբեր են։ Բնականաբար Լուիզան այլ կերպ կխաղար, դու այլ կերպ կխաղաս եւ դրանից ոչ թե ֆիլմը կտուժեր կամ տուժել, այլ հակառակը ամեն մեկը ունեք դրա անփոխարինելի երանգը եւ այլն։ Ու մենակ ականջողերը հանելու հատվածներ, եթե մենակ խաղացած լինեիր, դա ինձ թվում է բավական էր, որպեսզի բոլոր հնարավոր Օսկարները տային քեզ, որովհետեւ ամենատպավորիչ հատվածն է իմ համար ֆիլմի։ Բայց օրինակ ես չեմ հավատում, չեմ հասկանում ու չեմ ընդունում այդ կոռեկտությունը հարցազրույցներում մեր արտիստների, մեր դերասանների, ովքեր չեն ասում, որ հա դա իրենց նեղացրել է կամ դա իրենց անհանգստացրել է կամ դիպչել է մասնագիտական ինքնասիրությանը։ Եվ ինչքան որ մենք չխոսենք այս թեմաներից, այնքան ավելի գնալով անիրական կդառնանք։ Դրա համար ինչի չխոսել օրինակ այդ մասը։ Ես դեմ չեմ խոսելուն, մանավանդ եթե կա նման խնդիր նեղացածի կամ բան, բայց չեմ կարծում որ կա, բայց ամեն դեպքում գիտես, ես իմ կյանքում տարբեր թատրոններով եմ անցել, դրամատիկական թատրոնից սկսած, Գոյ թատրոն լաբորատորիայով, կամերային թատրոնով, նաև մասնակի Սունդուկյան կամ Պարոնյան թատրոններով, բայց պարզապես, հա, որպես հրավիրված ներկայացումով խաղացող դերասան, եւ շատ տարբեր են խոհանոցները, շատ տարբեր։ Եվ պարզ է, որ փոքր ընտանեկան թատրոնում, որը կամերային է, որը ես շատ եմ սիրում, ունի իր չգրված օրենքները։ Եվ այդ օրենքներից դուրս բնական է այն ինչը կատարվում է, կարող է եւ նեղացնել, եւ մի քիչ անհանգստություն պատճառել, բայց չխոսել դրա մասին չի նշանակում, որ մենք մեզ նեղում ենք կամ բան չէ, կամ բաներ, որոնք ես կարծում եմ չարժի էլ խոսել։ Արի վերադառնանք քեզ, խնդրում եմ, Մհեր ջան։ Ինչ ես սիրում ուտել դու Ամերիկաներում։ Լսի, այս վերջերս սկսել եմ շատ ուտել մեքսիկական ուտելիքներ։ Չգիտեմ ինչի, ու հիմա շատ վատ բնավորություն է իմ մոտ նաև առաջացել, որ ես սովորում եմ ուտելիքին ու դուրս չեմ գալիս կոմֆորտ զոնայից այդ առումով։ Եթե մի բան սիրում եմ, այնքան եմ այդ ամեն օր ուտում, մինչև զզվեմ։ Բայց շատ վատ բնավորություն է։ Ես բազմազանություն ուտելիքի շատ չեմ սիրում, ինչը որ ինձ թվում է լավ չի։ Զարմանալի բան ես ասում, որովհետև քո նշած մեքսիկական խոհանոցը բացահայտ բազմազան է։ Նկատի ունեմ անընդհատ նույն բանն եմ ուտում եւ միջև զզվեմ այդ ուտելիքից։ Դու սուշի չես ուտում։ Հայկական ուտելիքները չես ուտում։ Հայկական ուտելիքների համար ուղղակի գժվում եմ եւ ամենաշատը հենց հայկական խանութներն եմ սիրում, որտեղ հայկական ուտելիք են կառնում։ Մհեր ջան, իմ հետևորդները այնքան լավ հարցեր են տալիս հենց հիմա, քեզ չեմ կարող չտալ։ Նանուլն է հարցնում, հարց. հնարավոր է անհատը ձեր հարցազրույցի միջոցով վերականգնի իր անունը, ըստ քեզ։ Իհարկե կարող է վերականգնել, որովհետև յուրաքանչյուր մարդ ունի իրավունք պատմելու իր պատմությունը եւ մենք բոլորս կյանքում միլիոն անգամ սխալվում ենք, միլիոն անգամ սայթակում ենք, միլիոն անգամ մեզ լավագույն կողմերից չենք ցուցադրում ու շատ հեշտ է, շատ արագ մարդիկ 10 հատ լավ բան անես, մի հատ սայթակես, մարդիկ սայթակումն են հիշելու, բայց եթե մարդը անկեղծ է եւ եթե մարդը բաց սրտով պատմում է իր կյանքի պատմությունը,
ուզում է ամենավատ բանը արած լինի։ Լսարանը միշտ այդ էներգետիկան անկեղծության զգում է եւ անբացատրելի կերպով մարդը կարող է այդ երևույթը չընդունի կամ համաձայն չլինի որևէ մեկի հետ, բայց եթե կա անկեղծության էներգիա, այդ էներգետիկան տեղը հասնում հաստատ։ Ինձ թվում է Ինչու գնացիր Հայաստանից։ Ինչու գնացիր Հայաստանից։ Որովհետև այդպես ուզեցի եւ անձնական պատճառներով եւ կարևոր պատճառ էլ կա, որը ինձ իմ կոմֆորտ զոնայից հանելն էր։ Ես ունեի իմ երազանքների մասնագիտությունը, իմ երազանքների աշխատանքը, լավ արձակուրվող մեր շոուն Արփինեի հետ իր հաջողության գագաթնակետին էր, այսինքն ինքը չդադարեց հետաքրքիր լինել մենք նոր փակեցին։ Ինքը շարունակաբար ռեյթինգով ապահովում էր այդ ժամի համար լավագույն ցուցանիշը, բայց ինձ պետք էր դուրս գալ իմ կոմֆորտ զոնայից ու մեծանալ։ Գիտես, երբ ասում ես դուրս գալ հարմարավետության զոնայից, մենք իհարկե Հայաստանում ունենք սովոր բաներ եւ սովորություններ, որոնք քիչ թե շատ բերում են մեզ այդ հարմարավետության միջավայր։ Բայց ես կարծում եմ, սա նաեւ այն երկիրն է, երբ դու առավոտյան արթնանում ես եւ երբեք չգիտես, թե գլխիդ ինչ կգա։ Այսինքն կոմֆորտի մասին խոսելը ամենավերջում պետք է լինի։ Դե հա, բայց մենք արդեն սովորել ենք այդ կյանքին եւ որևէ բանից չենք զարմանում եւ արդեն դարձել ենք անհարմարավետությունը հարմարավետություն մեզ համար։ Պետք է տեղափոխվել Հայաստանից։ Հիմա ինձ թվում մարդիկ աշխարհի քաղաքացի են եւ շատ քչերն են կենտրոնանում ինչ-որ մի տեղի վրա, մի բնակավայրի վրա։ Տարի հետո ուրիշ երկրում ապրեմ։ Երբեք պետք չի հիմա դες կենտրոնանալ, որ մարդը ապրում է Հայաստանում։ Աշխարհը ավելի մեծ ու լայն է հիմա եւ երբեք չես կարող հասկանալ, թե կյանքը քեզ դուր կտանի։ Եվ կարծում եմ, որ որքան էլ մենք ասում ենք, որ դրսում ապրող մարդիկ չգիտեն Հայաստանի բարդություններն ու դժվարությունները, ես անկեղծ այդպես չեմ կարծում։ Ես կարծում եմ, որ դրսում ապրող սրտացավ ու գրագետ հայը նույնքան զգում է իր գենետիկ կոդով, իր մաշկի վրա, անգամ հեռավորության վրա զգում է խնդիրները։ Գուցե ոչ այն կենցաղային ինտենսիվությամբ, ինչ այստեղ ապրող մենք, բայց ամեն դեպքում ես չեմ սիրում, երբ դնում են այդ անջրպետը ու ասում են դուք մի խառնեք, որովհետև երևի մենք միակած լինենք, որ անկախ իր ապրելու վայրից պարտավոր է միշտ հոգ տանել այս մի փոքր հողակտորի համար։ Իրականում հա, շարունակաբար միշտ եղել է ինչ-որ դոնորի կարգավիճակում ու երբեք հնարավորություն չի ունեցել ավելի, չգիտեմ, էմոցիոնալ ֆոնից բացի, ոնց որ հասկանա, թե հայաստանյան իրականությունը ինչ է, որովհետև միշտ մարդիկ որ գալիս գնում են եւ այլն, այդ ռոմանտիկ, նոստալգիկ հիշողներով ու աուրայով են գալիս, բայց հիմա արդեն երբ որ ինֆորմացիան շատ է, հեռախոսական միջոցներն էլ շատ են, մարդիկ սկսել են տեսնել, թե իրականում ինչ է կատարվում։ Ու այդ թվում նաև քաջ գիտակցումը ինձ թվում է այսօր, թե որոնք են խնդիրները Հայաստանի։ Իհարկե միշտ այդ էմոցիոնալ ֆոնը հաղթում է եւ մարդիկ միշտ էմոցիաներով են իրենց երկրի մասին վերլուծություններ անում, բայց ամեն դեպքում դրա չի, որտեղ դա ամենա պարզ ու ամենահասարակ եւ ամենաբնական զգացողությունը մարդ կարող ունենա։ Մեր ուզում եմ պատմել մի դեպք, երբ 3 տարի առաջ ես հերթական անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում էի եւ այնպես ստացվեց, որ ունեի մի ամիս ազատ ժամանակ, հունվարին էր մոտավորապես, եւ ունեի ցանկություն ավելի ամրացնելու իմ անգլերենը եւ ցանկություն հանգստանալու աշխատանքից, այսինքն որպեսզի այդ ամենը համատեղեմ ու նաև բան չունեի անելու այդ ընթացքում մի ամսվա մեջ Հայաստան, ես եկա Լոս Անջելես եւ հաստատվեցի այնտեղ եւ ուզում եմ ասել հետաքրքիր պարադոքս։ Իմ բոլոր շատ սիրելի, շատ մտերիմ, շատ ուժեղ, շատ այսպիսի ընկերներից մհերն էր, որ եկավ եւ ինձ տեղափոխեց A կետից B կետ։ Օգնեց ամեն կերպ։ Իր այդ այն ժամանակ դեռ շատ պարապած չէր, նոր էր սկսում քո մարզասրահում մարզվելը։
իմ գլխից մեծ ճամպրուկներով օգնելով այն որ գտնելով այն հասցեն որ պետք է որ տեղափոխվեի որովհետև մի ամիսը հանակ բան չի ինչպես ասում են ու ես հիշում եմ մհեր ինձ համար դու շատ թանկ ու շատ կոնկրետ մի տեղ ունեցող ընկեր ես իսկ ով է քեզ համար ընկերը ով է որ քայլը անողն է արդյոք երկարաժամկետ ընկերությունն է քեզ համար հիմքը թե որակականն է իհարկե մարդկային որակները ամենակարևոր կետն են ընկերության համար իմ բոլոր ընկերները երբեք մտերիմ ընկերները երբեք ինչ-որ բանի մասին չեն խոսում երբ ուզում են բան փոխեն ինչ-որ բան հասնեն ինչ-որ խնդիրներ են երբ նկատում նույնն էլ ես ու ես կարծում որ ընկերությունը դա է երբ մարդիկ չեն եւ իրար հետ խոսում ինչ-որ բանի մասին այս ստեղծում են իրավիճակ ու հաճախ նաև այնպես հասկանում դա աննկատ կերպով ստեղծում են իրավիճակ որ խնդիրը լուծվում է դա է ընկերությունը համար դա է երբ մարդը իրավիճակը վերցնում է ձեռքու ինչ որ հարցեր է լուծում առանց քեզ բացատրելու եւ ասելու այլ ուղղակի նենց անելու որ դու ինքդ հասկանաս դա իմ համար կարևոր կետ է օրինակ ընկերության մեջ ու լիքը նման կետ է Իմ հյուրն է այսօր Մհեր Բաղդասարյանը, նա ուզում եմ ասել իմ երիտասարդ գոլեգաներից է, էլ հասկացա մենք իրար հետ մի դար ենք ապրում արդեն նույն սֆերայում եւ անգամ նույն հեռուստաընկերությունում, նա այս դեպքում արդեն աշխատում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում Pan-Armenian TV-ում, այնպես որ հետևեք ամեն աստծո օր առավոտյան նա մտնում է ինքնուրույն ուղիղ եթեր պատմում է շատ հետաքրքիր տարբեր բաներ ամբողջ ինքնուրույն մոնտաժում է մահեր դու ո՞նց ես հասցնում այդ ամենն անել չես ալարում գտնում ես դու ցեղասպանության օրերին ես հատուկ հետևում եմ ցեղասպան ապրիլի 24-ի կարևոր հիշատակության օրը դու գնում ես հատուկ նորից հյուրերին ընտրում ես հրավիրում ես հետները կապ ես պահպանում չգիտեմ տարբեր նյութեր ես ստեղծում գնում ես այն մեծ գեղեցիկ երթին որ ամեն անգամ նայելով ուղղակի հպարտանում ես չգիտեմ նաս եթե ես ինչ որ շաբաթ մի շաբաթ երկու շաբաթ չաշխատեմ երևի դեպրեսիայից կմեռնեմ որովհետև իմ ամեն ինչի իմ աշխատանքն է նաև ինչ որ առումով ու երևի թե սովորել եմ արդեն 6 տարի 5.5 տարի ամեն օր շաբթից ուրբաթ առավոտը շուտ առավոտյան ծրագիր ու այն միտքը որ եթե իմ կյանքը դες լիներ որ ես առավոտը արթնանայի եւ որոշեի թե այդ օր ինչ պետք է անեմ դա ինձ դեպրեսիայի մեջ է գցում ու հենց այդ կանոնակարգված առավոտներն է որ ես սովորել եմ առանց դրա չեմ կարողանալ առանց գրաֆիկ Առանց գրաֆիկի ապրելը շատ դաժան է, բայց քո հետևի ֆոնը հիմա անընդհատ հետաքրքրում է մեր հետևորդներին։ Ես առաջարկում եմ դու ցույց տաս քեզնից այդտեղ մի քանդակ, ես էլ ցույց կտամ իմ ունեցածներից ինչ որ մի բան։ Դավիթի արձանն է, Կիսանդրին ավելի շուտ։ Ու ես այնօր հասկանում եմ ինքան լիքը Դավիթներ ունեմ տանը, տարբեր չափերի եւ այլն, չգիտեմ ինչի։ Իսկ դու տեսել ես իսկական Դավթին Ֆլորենցիայում։ Չէ, Ֆլորենցիայում չեմ եղել, իհարկե Միլանում ու Հռոմում եղել եմ, բայց Ֆլորենցիայում չեմ եղել։ Ես խոստացա եւ ցույց եմ տալիս իմ քանդակներից մի րոպե։ Չգիտեմ կտեսնեն թե չէ։ Այ։ Օ, հեշտակ։ Շատ սիրուն է հեշտակը։ Ապրես։ Մի րոպե, այ ես եմ սիրում։ Հոդեն ստացա։ Իդեպ այս մի քանի քանդակները երիտասարդների ստեղծած էին, շատ լուրջ հեղինակների, հայ երիտասարդների, որոնք նույնիսկ ժամանակի ստացել էին մրցանակներ, թե նախագահի մրցանակ, թե տարբեր, ու վստահ եմ, որ նրանք արդեն վաղուց աշխարհում գտել են իրենց, որովհետև չէին կարող էլի այլ կերպ։ Hello everyone, greetings from Uzbekistan. Ողջույն Արտем ջան, հայերեն գրեք։ Նեղվեցի էլի։ Սա հո եվրատեսիլը չի։ Տանից ապվել եմ, մի հատ էլ ասում ես հայերեն խոսեք։ Ես քեզ ասեմ, ես երբեք չեմ ասում, ոչ մի րոպե սանտերը տեղավորեմ։ Ես երբեք չեմ ասում, ինձ համար կարևոր
Ինձ համար կարևորը նորից ասա։ Լսեցի, մահեր նորից ասա։ Ասեմ ինձ համար կարևորը որ մարդիկ խոսեն։ Մենք իրար հետ խոսենք հայերս աշխարհի որևէ ծայրից։ Եվ ինձ վաղուց նույնիսկ չի նեղացնում այն, երբ որ դրսում ապրող որևէ մեկը գրում է ոչ ճիշտ կամ գրում է ոչ հայերեն, որովհետև կարևորը նա վերջապես խոսի, արտահայտվի։ Եվ գիտես, մեր այդ մեղադրականը, որ սա այսպես պետք է լինի, սրա ճիշտը սա է, այդ ճշտերի հետևից ընկած լինելու պատճառով մենք դադարել ենք իրար հետ երկխոսել։ Մենք միայն ամեն մեկս մեր ձևով ասում ենք, անցնում ենք առաջ։ Դարձավ մենախոսություն։ Իմաստը։ Ու սոցիալական մեդիայում ստում այդ պատնեշտը պետք է չէ։ Մարդիկ անմիջական շփում են ուզում, երևի Մարդիկ անմիջական շփում ստանում են այն մարդկանցից, որոնք անմիջական են, բայց քո նշածն եմ հիշեցնում ուղիղ 20 րոպե առաջ, որ ասացիր շատերը իրենց ցույց են տալիս այնպեսին, ինչպեսին ուզում են տեսնել։ Այո։ Նաս ինչքան ժամանակ արդեն ամեն օր անում Իմ ինստամերկը։ Կիրակի օրվանից սկսեցի մի օր, մարտի 10-ը, հիմա որ նայեմ կհիշեմ, նշել եմ, ավետով սկսեց իմ առաջին եթերը, եւ իհարկե վարպետը եկավ եւ այդպես ակտիվացրեց իմ եթերը։ Ինստամերկը ստեղծվեց, որպեսզի մենք մեղմեինք կամ մեղմենք ձանձրույթը, բայց ես հասկացա, որ այստեղ հնարավորություն կա տալու մարդկանց ավելի ազատ տեղ խոսելու։ Նույնիսկ տետատետը ունի կտրելու հնարավորություն։ Իսկ այստեղ մարդ ինչպիսին կա, այդպիսին է։ Կամ ցույց է տալիս իրեն այնպիսին, ինչպիսին ուզում է։ Մհեր դու քեզ շատ ես խմբագրում եթերում։ Իհարկե։ Որովհետև ինչքան էլ հիմա ժամանակները փոխված լինի եւ այդ մասնագիտական ինչ-որ կարծրատիպեր փոխված լինեն եւ այլն, ես ինձ թվում է, որ իմ ստացած կրթությունը կամ փորձը մասնագիտական, այդ ակադեմիականն է, որը երբեք ինձ թվում է չի ինչքան էլ որ հիմա երկայն լեզու փոխված լինի կամ ձևաչափեր փոխված լինեն, իմ կարծիքով ինձ լավագույն տարբերակը հենց նաև դա է։ Ինտերակտիվ լինելը եւ այլն, դա միջոցներից մեկն է, այլ ոչ թե ձևաչափ։ Մենք երբեմն շատ ծայրահեղ ենք լինում եւ շատ ծայրահեղ ենք տեսնում հեռուստատեսության արտադրանքը ժամանակակից կամ շատ ինտերակտիվ, շատ ջահելական, շատ անմիջական կամ էլ շատ ծայրահեղ հին ու ակադեմիական։ Իրական տանջը միքսել ու բոլոր ոլորտների լավագույն բաները վերցնել ու դա այդ ինձ թվում է ամենալավ տարբերակն է մասնագիտական։ Մահեր, դու այսօր հուզվում էիր իմ եթերից առաջ, բայց ճիշտն ասա։ Իհարկե։ Նախ գիտես ինչի էի հուզվում, որովհետև դա նորմալ է, յուրաքանչյուր պարագայում հանդիսան առաջ լինեն դրանք 100 հոգի, 1000 հոգի եւ այլն մարդ իհարկե յուրաքանչյուր բանական մարդ մի քիչ կարող հուզվի եւ երկրորդ ես կյանքում մի անգամ եմ լայվ մտել Instagram-ով ու չեմ սիրում լայվ լինել Instagram-ում դրա համար եմ ասոր այնց Ես ուզում եմ ասել, որ մարտի 23-ից արդեն ինստամերկը եթերում է եւ 55-ից ավելի հաղորդում եմ ես հաղորդում որպես այդպեսին արդեն պատրաստել եւ այդ 55-ից ավելի հաղորդումների մեջ բավականին հաճախ հանդիպում էին իմ այնպիսի գործընկերներ, որոնք երբևէ չէին արել լայվ։ Երբևէ չէին մտել ուղիղ եթեր Instagram-ով, լինի իրենց թե ուրիշի, եւ ես այնքան շնորհակալ եմ այդ վստահության համար, որովհետեւ Թերևս այդ վստահությունն է, որ հյուրերին մի տեսակ հարմարավետություն է ստեղծում եւ նրանք գիտեն, որ ես երբեք չեմ տա այնպիսի հարց, որը նրանց կխոցի։ Միայն դա։ Նա հիմա ինչ-որ բում է, չէ, լայվերի Հայաստանում, Instagram-ային լայվերի։ Այդ մարդկանց կողմից ես իհարկե չես պատկերացնում ինչ բում չի, ոնց որ գրեչկա լինի, հնդկաձավար։ Հենց այդ է, որ ամեն ինչի համը մենք հանում ենք եւ արդյունքում
լավ չի։ Ես չեմ գտնում, որ վատ է։ Իհարկե, կարծում եմ, որ եթերային անհամապատասխան ու ոչ շատ որակյալ կոնտենտն էլ պետք է ինչ-որ մի ձևի վերջապես դասավորվի, բայց դե սոցիալական կայքերը, գիտես, ունեն անսահմանափակ ազատություն եւ ոչ կարող ենք մեղադրել կամ բաց գալ կամ բան, դա է սոցիալական կայքերի գոյության հիմնական առաքելությունը, եթե կարելի է այդպես ասել։ Լավ, Մհեր, շատ կարճ, շատ արագ, փոքրիկ բլիցեր, պատրաստ ես։ Համեցեք։ Մարդ ում տանել չես կարողանում։ Ոայ, չկա տենց մարդ ում տանել չեմ կարողանում, վաղուց արդեն։ Հա, լույս։ Այսինքն կար։ Հա, այն ժամանակ այնքան հեշտ էր մեր համար ասել, օ, ես զզվում եմ սրանից, օ, ես սրան չեմ սիրում։ Հիմա չէ։ Հիմա ինչ որ մարդ պիտի շատ կարևոր մարդ լինի, ում տանել չկարողանաս կամ զզվես ինչ որ մեկից։ Էդ էլ է, չէ՞, էմոցիա։ Իհարկե։ Լավ։ Բլիթ չեղավ։ Չէ, նորմալ է։ Ես սիրում եմ, երբ բացում եմ փակագծեր, մանավանդ որոշ հարցերում։ Վերջին կարդացածդ գիրքը։ Վերջին կարդացած գիրքը, չեմ հիշում։ Ինչպես ես վերաբերում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին։ Ներկայիս նախագահին շատ որպես զավեշտ ինչ որ հարցերում շատ ինքը անհավասարակշռված եւ շատ էմոցիոնալ է ինչ քաղաքականության համար, այն էլ Միացյալ Նահանգների նախագահի համար շատ անսովոր մի բան է եւ տրամաբանական չի, որ մարդը արագ ինչ որ թվիթ անի տառասխալով լինելով երկրի նախագահ եւ ինչ որ էմոցիաներ ցույց տա, սովորաբար էմոցիոնալ լինելը քաղաքականության մեջ ցույց է տալիս ինչ որ առումով նաեւ մարդու խոցելի լինելը եւ թուլությունը դրա համար ոչ adekvat է իմ համար իր էմոցիոնալ դրսևորումները, բայց օրինակ ում մարդասիրական, չգիտեմ, ինչ որ նորմեր չափանիշներ կա որ Միացյալ Նահանգներում ընդհանրապես միգրացիայի եւ մարդասիրության հիմքում անկած եւ ամբողջ աշխարհին Միացյալ Նահանգներն է սովորացնում լինել տոլերանտ, հանդուրժող, մարդասեր, հիմա այդ բոլոր չափանիշները փոխվում են եւ ինքը օրինակ միգրացիոն քաղաքականությունը յուրաքանչյուր ինչ-որ տենց բան իր հետ կապ չունի ու միանգամից Օբամայից հետո, Օբամայի ժամանակ եմ ստեղ եկել, Օբամայից հետո դա շատ անսովոր է ավելի, քան երբևէ։ Բայց իհարկե հարցեր կա, որ օրինակ արտաքին քաղաքականության ինչ-որ հարցեր կա, որ ինքը շատ կտրուկ եւ շատ հստակ է ինչ-որ հարցեր լուծում, որը շատ դրական է եւ ինչ-որ առումով ցույց է տալիս նաեւ երկրի ուժը։ Այնպես որ այդ երկուսը հակասում են իրար, բայց օրինակ ես չեմ սիրում այդ իր էմոցիոնալ լինելը։ Եթե անկեղծ, երբ այսօրվա ամբողջ աշխարհի քաղաքականությանն ենք նայում, քաղաքականությանը, մենք հասկանում ենք, որ այդ իմպուլսիվ գործիչները, որոնք ավելի անմիջական են թվում կամ համարվում են ավելի ժողովրդին մոտ ինչ-որ ձևերով, դարձել են համատարած, լինի Ուկրաինայում, լինի որոշ դեպքերում Կանադայում կամ Լոնդոնում, նույնիսկ շատ հարցերում։ Այսինքն սա թերևս ինչ-որ նոր ուղղություն է, որը ժամանակավոր մի բան է եւ կանցնի, ինչպես նաեւ Թրամփը իր իմպուլսիվությամբ։ Դե լավ, չմտենք այդ դաշտ, ինձ ուղղակի հետաքրքիր էր քո քաղաքացիական կարծիքը։ Երկրի առաջին դեմքերը իմ կարծիքով պետքա տագնապի զգացողություն չառաջացնեն մարդու մոտ եւ հակառակը վստահություններ շնչեն ժողովրդին, այսինքն հավասարակշռված լինեն, որ այդ տագնապային իրավիճակներում մարդը ինչ որ տեղ, ինչ որ առումով հասկանա, որ հույսը կարա դնի նախագահի վրա։ Իսկ իրականում այդ քոնը շատ երկրներում այդ թվում հա նույնիսկ Բրիտանիայում, Կանադայում էլ հա ինչ որ առումով վարչապետի բարեկամ եւ այլն, ինձ թվում է երբեմն տագնապ են առաջացնում, այլ ոչ թե լուծում են տագնապային զգացողությունները մարդկանց։ Մհեր, երբ դու տագնապում ես որևէ բանից, օրինակ ես Հայաստանում կամ Երևանում, երբ շատ անտրամադիր եմ լինում, ես գնում եմ կոնկրետ Սուրբ Անանիայի մատուռ։ Ինձ համար դա հստակ տեղ է, որ ինձ միանգամից խաղաղեցնում է։ Եթե մայրս ողջ լիներ, կգնայի մայրիկիս գրկում
կլացեի կամ ուղակի կպարկեի։ Եթե հայրս ողջ լիներ, կնստեի նրա հետ կսրճեի ու երդվում եմ 5 րոպեմ դա կանցներ։ Բայց դու ինչպես ես այդտեղ հոտարության մեջ քո տագնապների հետ ապրում։ Կանոն դու հետ ես գալիս թեմային, ինչը իմ մեջ եկվում է ես ուզեի մի օր այդ մասին խոսալ։ Նայ, սկսել եմ խոսել առաջինը երբ դու կարող ես պատմել, բարձրաձայնել, գրել ինչ-որտեղ եւ ինչ-որ մեկին պատմել, դա արդեն գործի կեսն է։ Նշանակում է դու արդեն ինչ-որ առումով այդ ստրեսը եւ այդ դժվարությունը, տագնապը հաղթահարել ես։ Ու չհամաչել մասնագետներին նաեւ ինչ-որ առումով դիմել, եթե կա այդ խնդիրը։ Օրինակ ես կարամ բարձրաձայնեմ այդ մասին, որ ես թերապիստի մոտ էի գնում ու դեռ չեմ դադարել, ոչ կանոնավոր կերպով, բայց կարող եմ մեկ էլ մի շաբաթ հանդիպել եւ այլն։ Այդ եմ ասում, մարդիկ պետք է գիտակցեն, թե ինչքան կարեւոր է հոգեբանական եւ մտավոր առողջությունը ու հասկանալ, որ մենք անընդհատ մտածում ենք մեր օրգանների աշխատանքի մասին, ասենք ձեռքը ցավում է, մեջքը ցավում է, դու անընդհատ մտածում ես այդ մասին, որ դեռ ես խմում բժշկի, ես գնում եւ այլն եւ այդ մեր մշակույթում չկա, որ մենք հասկանանք, որ mental health-ը մտավոր առողջությունը դա կարևոր, ավելի կարևոր բան է, քան մեր ֆիզիկական առողջությունը։ Դե մենտալ առողջությունը քո ասած այդ հավասարակշռությունն է, ես կարծում եմ։ Իրականում միլիոն շերտ կա եւ ես ինքնուրույն կարող եմ արդեն գիրք գրել այդ մասին, այնքան եմ ուսումնասիրել, ու մարդը ընդհանրապես իր գլխում ունի միլիոն շերտեր, ու երբ ինչ-որ բաներ ես բացահայտում ինքդ քո գլխի մեջ, հասկացած որ դրանք եկել են մանկությունից կամ դրանք եկել են ինչ-որ իրավիճակից, թեկուզ մի քանի օր առաջ եղած, որտեղ դու ուժեղ ես եղել, որտեղ որ դու քեզ լավագույն կերպով ես դրսևորել, որովհետև ժամանակ չունեիր ստրեսի ենթարկվելու կամ տագնապի ու չես նկատում, թե դա հետո ոնց է անդրադառնում քո վրա, քո առողջության վրա։ Դրա համար բոլոր դարակները գլխի մոտ դասավորելը ամենալավ բանն է, որ մարդը կարող է անել ինքնի հետ։ Ամեն ինչ ճիշտ տեղերում դնել ու այդ ժամանակ դու ինքդ քեզ նաև ճանաչում ես։ Գիտես, որ ես մեկուսացման օրերին մի շատ հետաքրքիր գիտական հոդվածի հանդիպեցի, որտեղ գրված էր ֆիզիկական դարակների մասին, որ ձեր դարակները դասավորելով դուք կարող եք լուծել շատ հարցեր եւ առաջին հերթին ընկճախտի դեմ պայքարել։ Ես ինքս հանրային դարակ դասավորող եմ։ Հենց կես ժամ ազատ ես միանգամից ինչ որ մի դարակ շատ արագ քանդում հավաքում եմ, վարկենապես, ընդ որում ազատվելով բացարձակ ազատորեն բոլոր ավելորդ իրերից։ Շատ արագ, տալով տարբեր մարդկանց կամ ուղիղ աղբատարը։ Եվ այդ դարակները միևնույն է լցվում են։ Դու ինչքան էլ բացես, հետո նրանք էլի լցվելու են, որովհետև կյանքը դրա մասին է։ Դա աշխատանք է, որ միանգամյա բան չի է։ Այո, եւ դա աշխատանք է, որ ամեն օր մենք ինքներս մեր հետ պետք է անենք այդ գործը։ Իրականում շատերն են ինչ-որ դժվարությունների միջով անցնում հոգեբանական, բայց ժամանակ չեն ունենում հասկանալու, որ ինչով են իրանք անցնում։ Ուղղակի զուտ բնազդային մակարդակով անգամ, երբեմն այդ վատ մտքերը ցրում են իրանցից, իրանք իրանց հետ մենակ չեն մնում։ Ես երկար ժամանակ վախենում էի մենակ մնալ, մենակ եմ ապրում, գիտես, բայց նենց է անում, որ մենակ չլինեմ, անընդհատ չգիտեմ։ Ու հետո հասկանում ես, որ ինչից ես փախնում, ինչից ես վազում, մատել հասկացի ինչա կատարվում քո հետ, ինչի չես ուզում մնալ մենակ։ Մի խոսքով լիքը բան կա։ Շատ բան կա, հա, հետաքրքիր բան է։ Ես միշտ ուսումնասիրում եմ այդ մենակ մնացող մարդկանց, որովհետև նրանք ունեն վախեր, որոնք ես չեմ հասկանում։ Ես էլ ահավոր սիրում եմ մենակ մնալ։ Էդ էլ մի բան չի, էդ էլ մի ծայրահեղություն է, էլի։ Մհեր, բոլոր տոները ունեն իրենց հմայքը։ Որն է քո տոնը այդտեղ, Լոս Անջելեսում։ Երևի Քրիսմասը, կաթոլիկ Սուրբ Ծնունդը, որը շատ ջերմ է այստեղ։ Իդեպ այսօր էլ այստեղ հատուկ օր Memorial Day հիշատակի օր է, որը Ամերիկայի մահացած վետերաններին հիշատակելու օր է։ Եվ շատ կարևորում են ամերիկացիները այս օրը եւ շատ սիրում են այս օրը։
ոչ աշխատանքային օրը համարվում։ Չնայած արդեն բոլոր օրերն են դարձել ոչ աշխատանքային։ Մհեր, այստեղ նազելի nail master-ը գրել է ամուսնանալ է պետք, որպեսզի դարակները դասավորվեն։ Գիտեք մի բան ասեմ, երևի ամենակիչը ամուսնությունն է օգնում դարակների դասավորմանը, խոսքը հոգու դարակների մասին է։ Հա, այդ ամուսնանալը ինքն է նպատակ պետք է չլինի, պետք է ինչ-որ մեկին օգտագործես ինչ-որ բանի համար, որ դարակները դասավորվեն, որովհետև ամուսնությունը դա պատասխանատվություն է։ Ինքդ քո առաջ եւ այդ մարդու առաջ, դու պետք է հասկանաս, որ ամուսնանալու համար պետք չի ամուսնանալ, որտեղ դիմացին այդ մարդ է։ Մհեր, ո՞րն է քո երազանքի երկիրը։ Երևի Ֆրանսիան, որովհետև ես Փարիզը շատ եմ սիրում ու ես մտածում եմ, որ երևի մի օր կապրեմ այնտեղ ու եկա մի տեղ, որ ընդհանրապես որ հակա պատկերն է պաստորեն Ֆրանսիան, Ամերիկայի, բայց ամեն երկրում, ամեն տեղ կարելի է գտնել քոնը եւ կարելի է քեզ շրջապատել քո սիրած մարդկանցով, քո ուզած աշխարհով, ու ամեն երկիր, ամեն քաղաք ունի իր լավ ու վատ կողմերը, նաեւ Ամերիկան, բայց ես ինձ զգում եմ հիմա, որ ոնց որ տանը ու կարծում որ դա կարևոր զգացողություն է։ Ես սիրում եմ Ամերիկան ինձ սիրել է։ Չեմ դադարում սիրել։ Բայց հա, պետք է այս երկիրը սիրես, որ կարողանաս ինչ-որ բանի հասնել։ Որևէ երկիր։ Այո։ Այսինքն, եթե դու ապրում ես մի երկրում, որից միայն սպասում ես որպես օգտատեր, user, որ պետք է քեզ ինչ-որ բան տա ու դու փոխարենը չես վերադարձնում ոչինչ, բնականին քեզ ոչինչ էլ չի հասնի։ Իսկ եթե դու առանց սպասելու տալիս ես, այնպիսի անսպասելի մի տեղից է քեզ վերադառնում, գիտես, ես այս 2 օրը պարզ է հասկանալի պատճառներով լավագույն վիճակում չէի, որովհետև հայրիկիս մահվան տարին էր, եւ այդ իմ 2 օրվա ցավով դատարկությունը ու կարոտը, բացի իմ ընտանիքի անդամներից ու իմ նեղ միջավայրի շատ թանկ ընկերներից, բացարձակ անծանոթ մարդկանց խոսքերով այնքան սիրով էր լցվել։ Ընդ որում ես պատկերացնում եմ շատ սթափ, որ կարող է ընդամենը մի կես տարուց ինչ որ մի քո ասած փոքր սայթակումի, ընդ որում ոչ օբյեկտիվ պատճառներով, մի ինչ որ մեկի դիտարկմամբ սայթակումի պատճառով շատ ավելի վատը ասեն կամ վատաբանեն, չէ՞, բայց այս ընթացքում ես այնպիսի ուժ ու սեր եմ ստացել անծանոթ մարդկանցից, եւ դու հասկանում ես, որ կյանքը իսկապես այդ պահերի համադրությունների մեջ է, որովհետև դու հաջորդ քայլի մասին պետք չէ մտածես, թե ինչպիսին կլինի այն։ Դու պետք է մտածես քո այսօրը, որպեսզի ճիշտ կառուցվի քո հաջորդը։ Այո, ու ինձ թվում է հատկապես քո կամ Հայաստանում ապրող կին արտիստների համար կրկնակի դժվար է այդ սայթակումների հետ կապված։ Հա, չէ, արի ասենք կրկնակի դժվար է ու փակենք վերջակետով։ Մարդիկ միշտ սիրում են քննադատել, միշտ սիրում են դիմացինին տեսնել նենց, ոնց որ պետք է այդ դիմացինը լինի, առանց մտածելու, որ նա մարդ է, այդ օրը կարա ինքնել սխալվի, կարա համաձայն չլինի հանրային կարծիքի հետ, կարա հոսանքարակ գնա։ Մենք սովոր չենք դրան եւ իրական դա մեծ խնդրեմ է, բայց ինձ թվում է, որ ժամանակի հետ ինչ-որ բան փոխվում է, որովհետև չի կարա երկար շարունակի տենց մնալ։ Փոխում են մարդիկ ու անհատները, իսկ մնացած համակարգային հարցերը միշտ նույնն են։ Միևնույն է, մասաները ավելի ընդունում են ուղղվածություններն ու ուղղությունները, եւ քո ասած խորը ու սթափ անալիզի ենթարկում են շատ կիրթ անհատները։ Ես քեզ հրավիրում եմ եկող ուրբաթ, այսինքն այս շաբաթվա ուրբաթ օրը, ինձ մոտ եթերի, ոչ որպես հյուրի, այլ որպես ունկնդրի։ Եվ ուզում եմ քեզ ցույց տալ այն Հայաստանը, որը ես պաշտում եմ։ Այդ գիտես ինչ երիտասարդներ են, Մհեր, որոնք միանում են, որպեսզի իրենց ստեղծագործությունները ընթերցեն։ Ու եթե դու տեսնես ինչ երիտասարդներ ունենք, ասենք Մարտակերտում ապրող 12 կամ 14 տարեկան երեխա, աղջիկ, որը գրում է շշմելու բան ու խոսում է այնքան հասուն, Մարտակերտում ապրող, կամ այստեղ Երևանում ինչ որ սովորական բուհում ապրող կամ սովորող մեկը, որը
շշնելու, ասենք Ցվիտաևայի գրիչ ունի, կամ մի աղջիկ էր, որը Պրևերի պես էր գրում, Ժակ Պրևերի, ու երբ որ ես նրան ասացի, չէր ծանոթ չէր Ժակ Պրևերին, հետո ծանոթացել էր ու ինձ գրել էր առանձին, ու ես Պայետ Հայաստանը բացահայտել եմ ինձ համար ինստամերկի միջոցով, պատկերացնում ես։ Հա, փայլուն երեխեք կան եւ միշտ էլ եղել է, ուղղակի այն ժամանակ իրանք մեջ էին եւ իրանք աշխարհում էին, ու ինչ-որ մեկով տարբերվում էր, արդեն դա մարտահրավեր էր բոլորի համար։ Հիմա այդ ռիսկը եւ այդ ուժը ունի երիտասարդությունը ցույց տալու, որ հա ինքը ուրիշ է, ինքը նման չի մնացածին, ինքը ունի իր հետաքրքրությունները։ Ինձ թվում է մենք շատ կարծրատիպերի մեջ ենք մեծացել, ու նույնիսկ իմ սերունդը, որ արդեն ինչ-որ ինֆորմացիա կա, չգիտեմ, տարբերվում էին վիզուալ եւ այլն, մեկը միշտ ինչ-որ խնդիր ա եղել տարբերվելու հարցը Հայաստանում, ու հիմա ես տեսնում, որ բարեբախտաբար այդ փուլը անցել ենք, ու մարդիկ ջահելներ ավելի ուժեղ գտնվեցին։ Թե ես քեզ անկեղծ ասեմ, ես Հայաստանում մենակ տարբերներին եմ տեսնում։ Մհեր ջան, ինչ ես անում, բութմատը տարենք։ Հեռախոսս նենց դնեմ, որ չընկնի, որտեվ մենք վերջացնում ենք արդեն, պարզապես բայր ձեռքիդ մեջ, ինչպես որ ես, որովհետև չկարողացա վերադարձնել իր տեղը։ Մհեր ջան, նախ ես շատ շնորհակալ եմ, որ դու քո առավոտվա ծրագրից հետո մեզ միացար ու այսպես խոհափիլիսոփայական հետաքրքիր ճամփորդության մեզ տարար քո մտքերով։ Ես եմ քեզ շնորհակալ, քեզ շատ կարոտել էի ու կարոտում եմ, ու կարծում եմ, որ ջերմ զրույց ստացվեց, առանց մտածելու էի խոսում, առանց խոսած խմբագրելու։ Այ դա ուրիշ հարց է, որովհետև դու միշտ ես մտածում։ Ես կարծում եմ, որ երբեմն մի քիչ խմբագրելը վատ բան չէ, բայց խմբագրել ոչ թե սկզբունքին դեմ գնալով, այլ պարզապես ճիշտ արտահայտելու համար, միայն այդքան, այսինքն ոչ թե դնես ու քեզ ֆոտոշոփես։ Գիտես, այս ինստամերկերի, ուրբաթյան ինստամերկերի արդյունքում անցյալ անգամ մի շատ գեղեցիկ աղջնակ գտել էր կարոտվել բառը, կարոտվել։ Եվ ես այնքան եմ սիրել այդ բայը, ուզում եմ ասեմ կարոտվում ենք արդեն։ Ես քեզ շատ ու կզանգեմ մի քիչ հետո խոսենք։ Պաչիկներ, քեզ հաջողություն։ Ժողովուրդ ջան, բոլորից շատ մերսի, ովքեր նայում էին մեզ, լավ կամ վատ բաներ էին գրում, բոլորից շատ սիրում ենք։ Ես չէի կարդում story comment-ները, բայց մերսի ձեր ուշադրության համար։ Քեզ շնորհակալություն, կհանդիպենք։ Բարի գիշեր։ Ավելի ճիշտ քեզ լավ օր։ Ձեզ էլ բարի գիշեր, ժողովուրդ ջան, պատշում եմ։ Մհեր Բաղդասարյանն էր իմ հյուրը, նա շատ լուրջ ու շատ մեծ գործ է անում, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգներում, գիտեք, կենսաղավարության արդյունքում երբեմն կորելով մոլորվելը շատ հեշտ է, մի քանի վայրկյանի հարց, իսկ նա բոլոր կարևոր առիթներին, ցանկացած հայկականությանը ու հայերիս վերաբերող ցանկացած հարցի մշտակ այս ունի հստակ անդրադարձ, վերաբերմունք, գիտեք, կրթությամբ ու ճշտված, ճշգրիտ ինֆորմացիաներով այդ ամենը ներարկելով, ընդ որում անգլախոս հյուրերին հրավիրելով ու ներառելով։ Ես կարծում եմ, սա շատ կարևոր մի գործ է, որովհետև մենք հայերս ասում ենք, որ մենք հայերս, բայց որևէ օտարազգի պետք է իմանա մեր իրական դեմքը, մենք ինչպիսին ենք, ու ցանկալի է իմանա պատմական հենքով, եւ դա իհարկե կարևոր է։ Այ այդպես, իսկ թե ով ում քանի հոգի է նայում, հարգելի Արտավազդ էր ոնց որ այդ երիտասարդի անունը։ Գիտեք ինչին է նման, ոնց որ գնաք մի աղջկա ուզելու ու պատմեք, թե դուք քանի աղջկա եք գնացել ուզելու, մոտավորապես նման օրինակ է, չեք ամաչում։ Ինչ էական է, ով ում քանի հոգի է նայում։ Եվ ձեզ վստահեցնում եմ, հենց հիմա եթե ես հրավիրեմ որևէ ստրիփ պարողի, կնայեն շատ ավելի շատ մարդիկ։ Իմաստը։ Յուրաքանչյուրը ունի իր հանդիսատեսին, անկախ քանակից, անկախ որակից, անկախ բովանդակությունից։ Խնդրում եմ հարգել իմ հետևորդներին։ Եվ եթե դուք պատահական եք հայտնվել ինձ մոտ, հարգելով կարող եք պատահական էլ անհետանալ։ Այդպես։ Շնորհակալ եմ։ Հիշեցում, ուրբաթ օրը
Ստեղծագործ երեխաների հետ, ստեղծագործ երիտասարդների հետ հանդիպում ենք։ Երկրորդ հարցը, որ անընդհատ հնչում էր, Սուրբ Անանիայի մատուրը Երևանի սրտում է, բայց շատ շուտով դուք կտեսնեք հավատքի ուժը, նրա մասին այնքան հետաքրքիր ու իրական պատմությունները, որոնք հուսով եմ կնորոգեն ձեր մեջ եւ հույսը եւ հավատը եւ նաեւ կօգնեն, որպեսզի դուք այնտեղ գտնեք ստոփանք։ Եվ երրորդը, այսօր շատերի համար վերջին զանգ էր։ Ես չեմ կարող չշնորհավորել, որովհետեւ վերջին զանգը մարդու կյանքում ըստ էության լինում է միայն մեկ անգամ։ Եվ ես շատ եմ նեղվում ու ցավում, որ ձեզ մոտ եղավ մի քիչ այս թագավարակային կորոնավիրուսյան անհամություններով, բայց դա էլ է հիշողություն։ Ինչու՞ ոչ, տարիներ անց դուք ձեր երեխաներին, թորներին կպատմեք, որ մեր ժամանակ այդ կորոնան ինչեր է արել։ Այդպես, այսօր նաև բանասերների միջազգային օրն է, իսկ բանասերները նրանք լեզվի հիմքի քարերը ամրացնողներն են, անընդհատ այդ լեզվի հիմքում քարեր դնողներն են, այնպես որ փայփայեք, պահեք, մեծարեք եւ իհարկե գնահատեք բանասերներին իրենց որակական կարևոր գործունեության։ Այսքանը, շատ արագ ամեն ինչ ասացի։ Ոնց անենք, որ շաբաթվա մեջ ուրբաթները դառնան շատ անհնարին է։ Վաղն ով է իմ հյուրը կիմանաք, հարգելիս, անպայման ես կներկայացնեմ իմ վաղվա հյուրին վաղը։ Բարի գիշեր, խաղաղ գիշեր։